օգոստոսին ինչ պլաններ ունես։ Աջարաբեթը փակում է ամառը 500 միլիոնով։ Իսկ ժամանակն է, որ միանաս մեզ ու տանես ամենամեծ մրցանակային ֆոնդի քո մասը։ Թույնա չէ։ Հա, մեկ էլ օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալ եմ ես մտկալու համար։ Լավերի համար եմ շնորհակալ։ Պարոն Բադալյան, վերջին 2 օրվա ընթացքում տեղեկատվական հոսքերի էպիկենտրոնում կրկին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն է։ Վերջին օրվա ընթացքում Թորոսյանը ապաակտիվացրեց Facebook-յան իր օկտահաշիվը, թեև նրա խոսնակը նշում է, որ պետք չէ դրա հետ որևէ բան պայմանավորվել, այնուամենայնիվ դրանից հետո խոսակցություններ սկսվեցին, որ Թորոսյանը կամ ազատման դիմում է գրել, կամ միգուցե առաջիկայում գրի։ Մենք նաև հիշում ենք, որ ի սկզբանե հայտարարվում էր, նշվում էր, որ կորոնավիրուսը պատերազմ է հայտարարել Հայաստանին, եւ այսօր, այսպես ասած, պատերազմի ժամանակ մեր նախարարը գնում է հանգստի։ Ինչ է սա նշանակում եւ կարելի է այս ամենի տակ որևէ բան փնտրել։ Պատերազմի առումով իհարկե մենք հիմա ունենք կարծես թե հրադադարին ավելի մոտ իրավիճակ, մենք տեսնում ենք, որ թվերը նվազում են։ Պատերազմի մասին խոսվում էր, երբ թվերի աճեր եւ մոտենում էինք այսպես ասած պիկին։ Հիմա էապես նվազում են թվերը, մենք տեսնում ենք, որ նշվում է COVID բաժանմունքների փակման մասին տարբեր այլ հիվանդանոցներում, որ բացվել էին դրա նպատակով, եւ գուցե այս նվազող միջավայրը եւ բարելավող վիճակը թույլ են տալիս նախարարին գնալ իր հասանելի կարծակուրտն անցկացնել։ Մարդկայնորեն շատ պատկերացնելի է, թե որքան կա դրա անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ, իհարկե, ոչ միայն նախարարի համար, այլ ընդհանրապես բոլոր այն մարդկանց եւ գուցե առաջին հերթին բժիշկների, որոնք այս ամիսների ընթացքում ղեր լարված եւ ինտենսիվ աշխատում էին այդ ուղությամբ, եւ այս տեսանկյունից ամեն ինչ հասկանալի է։ Իհարկե այս ամենը որոշակի խորհրդավորություն եւ ինտրիգայնություն ստացավ մամուլում այդ հրաժարականների մասին տարբեր տեղեկությունների ֆոնին։ Մենք գիտենք, թե ինչպես են շատ հաճախ տեղեկություններ հայտնվում մեր մամուլում, դրանք երբեմն լինում են մտածածին, դրանք արտահայտում են ոչ այնքան իրականությունը, որքան փորձում են տրամադրություններ ստեղծել եւ տպավորություն, թե որ դեպքում, հատկապես որ լուրի դեպքում ինչի հետ գործ ունենք, ես իհարկե կդժվարանամ ասել, դա պետք է նախարարն ինքը եւ նրա անունից խոսելու իրավունք ունեցողները պարզաբանեն։ Այսօր ես տեսա, որ խոսնակը եւ նրա խորհրդականը նշել էին, որ չի տվել հրաժարական եւ չի էլ պատրաստվում հրաժարական տալ, եւ պաշտոնապես նաեւ ԱԱՑ բացատրությունը կար, որ չեն համապատասխանում իրականությանը լուրերը, որ նրան ֆինանսական ծախսերի հետ կապված հրավիրել են զրույցի եւ նշել էին, որ կարիք էլ չկա։ Այսինքն այս տեսանկյունից մի քանի օրյա այս ինտենսիվ տեղեկատվական արշավից հետո մենք տեսնում ենք պաշտոնական հերքումներ։ Իհարկե հետաքրքիր է, թե ինչու են այդ հերքումները այսպես մի քանի օր, 2-3 օր առնվազն ավելի ուշ հստակեցվում, բայց հիմա տեսնում ենք այս պատկերը եւ կարծում եմ այդ առումով, եթե ինչ որ ինտրիգ եղել է, ապա այս պահին այդ ինտրիգը կարծես թե հանգուցալուծվում է եւ ծրվում է այն մշուշը, որ ստեղծվել էր նախարարի շուրջ գոնե առայժմ։ Ամեն դեպքում խոսակցություններ կային, որ Արսեն Թորոսյանի եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջեւ կան որոշակի խնդիրներ, համընդհանրապես։ Ես այդ օրինակ լուրերին մի քիչ թերահավատ եմ վերաբերվում, հատկապես այն բառային ձևակերպումներով, որով ներկայացվում էին այդ լուրերը։ Իմ աշխատանքային փորձը թույլ է տալիս ենթադրել, որ եթե գործում ենք այդպիսի ձևակերպումների հետ, ապա այստեղ ավելի հնարավոր է, որ ցանկալին իրականության տեղ է ներկայացվում, կամ ցանկալին են իմաստով, թե ինչ կարող է մտածել կամ ինչ ուզում են, որպեսի մտածի հասարակությունը։ Կարծում եմ վարչապետի եւ նախարարի միջև այդ աստիճան կոնֆլիկտ լինելու պարագայում այդ կոնֆլիկտը շատ ավելի արտահայտիչ կլիներ հենց ֆորմալ տիրույթում, եւ ես իմաստով դրա համար մի քիչ կասկածում եմ, որ այդ օրինակ կոնֆլիկտ կա վարչապետ նախարար տիրույթում։ Արսեն Թորոսյանը այն նախարարներից է եղել, որի շուրջ պարբերաբար եղել են այս
տեղեկատվական քարոշչական արշավները եւ տարբեր ակտիվությամբ մեկ բրնկվել, մեկ մարել եւ այս տեսանկյունից էլ զարմանալի չէ, որ հատկապես կորոնավիրուսային է իրավիճակում նա դարձել է հերթական հերոսը, այսպես ասենք, մեդիա արշավի։ Այստեղ կա մյուս խնդիրը, որ տեղեկատվական պատերազմը մեծաշոք քաղաքականության ուղեկցող երևույթ է եւ գող լինեն հանրությունը, գող լինի դրանից դժգոհ, որակից կամ անորակությունից, բայց սա երևի թե օբյեկտիվ իրողություն է եւ այս իմաստով հակառակ կողմը, տվյալ դեպքում կառավարող մեծամասնությունը պետք է պատրաստ լինի շատ օպերատիվ, ճշգրիտ եւ հստակ արձագանքել տեղեկատվական պատերազմի մարտահրավերներին։ Պարոն Բադելյան, բայց արդյոք տեսնելով այս ամիսների կատարած քայլերը համաճարակի դեմն առնելու, համաճարակը հաղթահարելու, դուք տեսնում եք կարիք, անհրաժեշտություն, որ առողջապահության նախարարը թերացման պատճառով պիտի գնա։ Այստեղ շատ բարդ է գնահատել սիրողական տեսանկյունից, իսկ ես կարող եմ գնահատել զուտ այդ տեսանկյունից, մենք ինչպես կարող ենք չափել բավարար է եղել արդյունավետությունը թե ոչ։ Մենք ունենք հազարից մի քիչ պակաս մահերի թիվ այս պայծառությամբ։ Սա ամենաքիչ ցուցանիշը չէ աշխարհում, բայց նաև ակնհայտ է, որ ամենաշատ ցուցանիշն էլ չէ։ Համադրում են իհարկե մեր բնակչության թվի հետ շատ հաճախ համեմատություն է արվում Վրաստանի հետ։ Ես կարծում եմ կորոնավիրուսային այս համաճարակը այնքան բազմաշերտ եւ այնքան բազմաբնույթ մի process էր առաջացրել ամբողջ աշխարհում, որ զուտ վիճակագրական համեմատությունները այդքան էլ բավարար չեն գնահատելու համար, թե երկրները ինչպես են արձագանքել, այդ թվում Հայաստանը, որովհետեւ եթե գնահատում ենք այդ հանգամանքը, ապա պետք է չափենք գուցե նաև ընդհանրապես, թե որ երկիրը առողջապահական եւ պետական ինստիտուցիոնալ առումով ինչպիսի բազային վիճակում է, այսպես ասած, դիմավորել կորոնավիրուսը, որովհետեւ օրինակ եթե Վրաստանի հետ ենք համեմատում, ապա պետք է նաև արձանագրենք, որ Վրաստանում վարդերի հեղափոխությունից հետո Միխայել Սահակաշվիլին լրջագույն վերափոխում իրականացրեց առողջապահական համակարգում, եւ Սահակաշվիլին ի դեպ ինքը հենց այդ հանգամանքները մատնանշում էր Ուկրաինայում, դժգոհելով Ուկրաինայում կորոնավիրուսի դեմ պայքարից եւ նշելով, որ փոքր Վրաստանը բազմաթիվ, բազմապատիկ անգամ ավելի արդիական հիվանդանոցային կարողություններ, առողջապահական կարողություններ ունի, քան հսկա Ուկրաինան, Վրաստանի համեմատ հսկա Ուկրաինան։ Այսինքն մենք պետք է չափելուց գնահատենք նաև բազային իրավիճակը, որ երկրում ինչպիսին էր առողջապահական համակարգը ընդհանրապես, ճկունություն, արդիականություն եւ այլն եւ այլն։ Այս առումով ես դրա համար նշում եմ, որ իմ գնահատականը կլինի շատ սիրողական, հետեւաբար շատ սխալ։ Կան կայլ հարցի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ բոլոր ոլորտներում ավերակներ են, մասնավորապես նշելով մեջբերում եմ. Եկեք խոստովանենք, որ համատարած ավերակ է մեր երկրում, այսքան գլուխ ենք գովում, որ սուբվենցիա արեցինք, այսքան ճանապարհ ենք նորոգում, բայց դեռ այսքանն էլ պետք է նորոգենք։ Ինչ է սրանով փաստում վարչապետը, արդյոք սա նախընտրական հայտարարություն է։ Ես կարծում եմ, սա նախընտրական հայտարարություն չէ, պարզապես իշխանությունը փորձում է իր աշխատանքը ներկայացնել այն ֆոնին, երբ մենք տեսնում ենք, որ տեղեկատվական դաշտում հսկայածավալ արշավ կա հակառակը ներկայացնելու, որ ոչինչ չի փոխվել, որ այս իշխանությունը նույնիսկ կոռուպցիայի դեմ այնպես չի պայքարել, ինչպես խոսում էր եւ այլն, եւ շատ բնական է, որ կառավարող մեծամասնությունն էլ փորձում է իր կատարած աշխատանքը ներկայացնել, եւ ճանապարհաշինությունը այս առումով շատ հատկանշական մի բան է։ Տեսեք, 30 տարվա ընթացքում մենք փաստացի այն ուժերը, որոնք այսօր խոսում են պետությունից, իրենց հաջողությունից, ձեռքբերումներից եւ այլն, 30 տարվա ընթացքում չեն կարողացել ապահովել տարական ճանապարհային բարձրորակ կապ Հայաստանի գոնե գլխավոր բնակավայրերի միջև։ Ենթադրենք Երևան, Գյումրի, Երևան, Վանաձոր, հարավային ուղությամբ Գորիս, Կապան, ճանապարհներ, որոնք մեծ հաշվով ունեն նաև ռազմավարական նշանակություն, ոչ միայն տնտեսական, այլ նաև ռազմաքաղաքական իմաստով։ 3 տասնամյակը բավարար չի եղել, այսինքն իրենց համար բավարար չի եղել, ես կարծում եմ, որ թե բավարար չի եղել, պարզապես այդ 3 տասնամյակում ցանկությունը բավարար չի եղել Հայաստանում գոնե լուծել այս հարցը։ Եվ սա լավագույն ցուցիչն է, թե ինչպիսի արդյունավետությամբ է կառավարվել Հայաստանը։ Եվ երբ ես խոսեցի առողջապահության ոլորտի մասին, սա կարելի է տարածել ընդհանրապես բոլոր ուղություններով, Հայաստանում իսկապես այդ բազային դատարկությունը եւ բացառություն կարող է լինել բանակը,
որտեղ նույնիսկ իհարկե մենք տեսնում ենք, որ կարելի էր անել ավելին, քան արվել է, հաշվի առնելով, թե ինչ է արվել անցնող երկու տարվա ընթացքում հեղափոխությունից հետո, բայց բանակը որոշակի բացառություն կարող է լինել, եւ թերևս մի քիչ էլ նաեւ ոստիկանությունը կամ իրավապահ կառույցները, որտեղ շատ են ուշադրություն դարձել, բայց այն իմաստով, որ այդ կառույցները հիմնականում եղել են իրենց անվտանգության, իշխանական անվտանգության գործիքակազմ, եւ այստեղ իրենց համար էր պետք անել ծախսեր, հագեցնել, չգիտեմ, տեխնիկայով նյութապես եւ այլն։ Այսինքն այս բազային դատարկությունը իսկապես լրջագույն խնդիր է Հայաստանի համար։ Մեկ այլ խայտառակ պատկեր, դա հյուսիս հարավ ճանապարհը, այդ մեգանախագիծը, որը չափազանց կարևոր իսկապես նախագիծ է, բայց մենք տեսել ենք, թե ինչ խայտառակ որակով է այն իրականացվել եւ մեծ հաշվով դարձել է կոռուպցիայի քվոտավորված մի երկար շարան, այսինքն իշխանության համակարգի տարբեր սեգմենտներ ամեն մեկը իր հատվածն է ստացել այդ հյուսիս հարավից իր անձնական կամ խմբային շահը ստանալու համար։ Եվ այս իմաստով իսկապես մենք բազային առումով, եթե համեմատում ենք 3 տասնամյակը, եթե համեմատում ենք եղած հնարավորությունները, որ անգամ պատերազմող պետության պարագայում այդուհանդերձ կար, ապա իսկապես մենք կարող ենք ցավալիորեն բնորոշել, որ համեմատական իմաստով խոսքը ինստիտուցիոնալ բազային ավերակ վիճակի մասին է։ Բավական է հիշատակել, ընդամենը 2019 թվականին մոտ 1 միլիարդ դոլարի չափով ավելի բյուջետային եկամուտ է հավաքագրվել ընդամենը 1 տարվա ընթացքում, երբ պարզապես արգելափակվեց այդ մեխանիզացված համակարգային գողության, գանձագողության համակարգը։ Հիմա կարելի է պատկերացնել, թե մի քանի տարի շարունակ արգելափակված լինելու դեպքում ինչպիսին կլիներ դրա հանրային եւ պետական էֆեկտը։ Մինչդեռ այս անցնող 30 տարիների ընթացքում հատկապես 2000-ից 2008 թվականները կամ 2002-3 թվականներից Հայաստանի համար բավականին բարձր բարենպաստ տնտեսակահաղական համաշխարհային կոնյուկտուրա էր։ Դրանից հետո աշխարհը մտավ բավական ցնցումային զարգացումների շրջափուլ, եւ այստեղ արտաքին մարտահրավերները իհարկե բերեցին խնդիրներ, բայց մի կարևոր ժամանակահատված մենք եղել ենք բավական բարենպաստ միջավայրում, եւ դա իսկապես ռեֆորմացիայի կարող է լինել պայմանականորեն ոսկեդար Հայաստանի համար, բայց դրա փոխարեն կայացվել են այլ որոշումներ եւ հնարավորինս շատ ռեսուրսներ են քանվել իշխանական տարբեր խմբերի համար։ Այս պատկերն ունենք եւ այս պատկերն է, որ թույլ է տալիս, ցավալիորեն թույլ է տալիս խոսել, որ իսկապես ավերակ վիճակ է ինստիտուցիոնալ առումով։ Այո, ամեն դեպքում, երբ վարչապետը արձանագրում է, որ երկրում բոլոր ոլորտները ավերակ վիճակում են, արդյոք նա նաև չի փորձում ասել, որ միգուցե իր կառավարությունը լիովին իզորու չէ իրականացնել բարեփոխումներ կամ աշխատանքներ այդ ոլորտներում, միգուցե թիմից կա դժգոհություն, միգուցե թիմի, ինչպես շատերն են այդպես ասում, ոչ պրոֆեսիոնալ եւ ոչ արդյունավետ աշխատանքն է նաեւ պատճառը, որ այդ ոլորտներում երկու տարվա ընթացքում ավերակներ են։ Կարծում եմ ավերակի բնորոշումը ավելի շատ առնչվում է էլի կգնեմ եղած բազային հանգամանքին, ոչ իր թիմի կառավարման արդյունավետության ընթացքին, բայց իհարկե համաձայն եմ, որ արդյունավետության խնդիրը կա։ Մենք տեսնում ենք, որ թիմում իսկապես առանձին ոլորտներում հատկապես լինում են բավականին լուրջ էական վրիպումներ, բացթողումներ, դանդաղումներ եւ այլն։ Այստեղ մի կողմից օբյեկտիվությունը բխում է հենց այդ նախնական զրոյական, այսպես ասած, վիճակից, որ այնքան կակհանդված եւ ավերակ փլատակված ուղություններ, որ շատ բարդ է երկու տարում էական հաջողության հասնել։ Մյուս կողմից կարծում եմ ունենք հետեւյալ օբյեկտիվ արատավոր, չակերտավոր արատավոր էֆեկտը, որը կա երևի թե ցանկացած հեղափոխությունից հետո, այսինքն կտրուկ փոփոխություն, որի արդյունքում իշխանության եկած թիմը չունի ինստիտուցիոնալ փորձ եւ հիշողություն ասվածը եւ մեծ հաշվով սովորում է նաեւ իր սխալների վրա։ Սա իհարկե ամենևին ցանկալի իրողություն չէ եւ մենք որպես հասարակություն պետք է անենք հնարավորը, որպեսզի թույլ չտանք այս երևույթի երկարաձգում ժամանակի մեջ, եւ միևնույն ժամանակ նաեւ թույլ չտանք, որպեսզի այս երևույթը անտեսվի եւ դուրս գա հանրային վերահսկողությունից եւ հաշվետվողությունից։ Բայց սա օբյեկտիվ իրողություն է, քանի որ գտնեմ Հայաստանում իշխանության եւ կառավարման ճանապարհը մոնոպոլիզացված էր, այսինքն քվոտավորված հստակ եւ շատ փոքր սահմանափակ շրջանակ էր, որ
կարող էր այսպես ասած եւվել այդ շրջանակի մեջ եւ եթե մենք որպես հանրություն կոտրում ենք այդ մոնոպոլիան, ապա իսկապես դիմում ենք ռիսկի, որ հաջորդիվ եկող կառավարությունը պետք է սովորի իր սխալների վրա։ Ես կարծում եմ այդուհանդերձ, որ մենք նվազագույն գնով ենք գոնե առայժմ հաղթահարում այդ ռիսկը, որովհետև առայժմ չեն արվել սխալներ, որոնք կարող են գնահատել ճակատագրական, եւ այս իմաստով ապահովել է ամենակարևորը՝ կայուն եւ սահուն ընթացքը, ինչը չափազանց էական նշանակություն ունի հատկապես պատերազմող երկրի համար։ Հիմա մեր խնդիրը բոլորովին այլ է՝ ձևավորել քաղաքական թիմեր եւ շրջանակներ, որոնք ունակ են հաջորդիվ արդեն ապահովել կառավարման նոր որակ եւ հանրությանը տալ ընտրության հնարավորություն, որպեսզի մեր հասարակական քաղաքական դիսկուրսը դուրս գա նորը նախկինի հետ համեմատելու տիրույթից եւ արդեն համեմատենք ներկան ապագայի հետ եւ չափենք ներկան ապագայով, դնենք ապագային միտված խնդիրներ եւ ըստ այդմ ունենանք նաեւ դրան սպասարկել, դրան բավարարել ունակ քաղաքական միջավայր եւ ներկապնակ ընտրության հնարավորություն տալով հանրությանը։ Այսօր տեսնում եք նմանատիպ ուժեր կան, տեսեք իշխանության դեմ անդիմադիր բևեր կան, նրա դեմ պայքարողներ կան, վերջերս էլ նոր անդիմադիր։ Ես այսօր չեմ տեսնում այդպիսի ուժեր։ Կան նոր ստեղծվող քաղաքական ուժեր, որոնք առայժմ դրսևորվում են սահմանային վիճակում եւ շատ դժվար է գնահատել, թե նրանք ինչպիսի ընտրություն կառաջարկեն հասարակությանը։ Միևնույն ժամանակ չափազանց բարդ վիճակ է, վիճակի այն առումով, որ նախկին իշխող համակարգը իր աշխուժությամբ, իր տարբեր սեգմենտներով ստեղծում է մի վիճակ եւ արժեզրկվում է ընդդիմություն ինստիտուտը։ Այսինքն այնպիսի որակով են նրանք ընդդիմություն ներկայանում ներկայիս իշխանությանը, երբ ի թիվս իրենց հանդեպ հանրության մերժողական վերաբերմունքի, որ գալիս է նախկին համակարգի դեռ իրենց իշխանության կարգավիճակից, նրանք նաև ստեղծում են մի միջավայր, երբ այլոց, այսպես ասեմ, կառուցողական կամ արդյունավետ օգտակար քննադատությունը նույնականացվում եւ ստվերվում է իրենց քննադատության ներքո, իրենց կրկնեմ անորակ քննադատության ներքո, եւ այստեղ արժեզրկվում է ընդդիմություն հասկացությունը ընդհանրապես եւ չափազանց բարթանում է քաղաքական ընդդիմություն լինելու հանգամանքը, հանրային ընկալումներն են խեղվում, ի վերջո քաղաքական մեծամասնությունն էլ հմտորեն փորձում է խաղալ այս հանգամանքի վրա, իրեն ապահովագրելով ավելորդ խնդիրներից, որ կարող էր բերել իսկապես որակյալ ընդդիմությունը։ Այս տեսանկյունից մենք ունենք իսկապես ցավալի պատկեր նաև ընդդիմադիր դաշտում, եւ սա խնդիր է, խնդիր առաջին հերթին հասարակության համար, որովհետեւ կարծում եմ, եթե այստեղ որակական փոփոխություններ չարցանագրենք, տարիներ հետո մենք կարող ենք ավելի լուրջ խնդիրներ զգալ, քան զգացվում է այսօր այդ տեսանկյունից։ Այսինքն մենք չսպասենք, որ աշնանը շատ լուրջ քաղաքական պայքարի ականատես կլինենք։ Հիշում եք, ասում էին, թե ժաշունը լինելու ընդդիմադիր ուժերը սպասում էին, որ հավաքների սահմանափակումը դուրս գա, որպեսզի իրենք կարողանան իրենց քաղաքական ձայնը բարձրացնել, կառավարության հրաժարական էին պահանջում։ Լուրջ քաղաքական պայքար սպասելու համար պետք է ունենալ լուրջ քաղաքական ուժեր։ Ես առայժմ չեմ տեսնում, որ Հայաստանում կան լուրջ քաղաքական ուժեր։ Կան քաղաքական ցուցանակների տակ գտնվող ուժեր, լուրջ տնտեսական կարողություններով, այո, լուրջ արտաքին կապերով, տնտեսական եւ այլ արտաքին կապերով, որ գալիս է մի դեպքում նախկին իշխանության կարգավիճակից, մի դեպքում այլ կարգավիճակներից։ Այսպիսի ուժեր կան, բայց այստեղ լուրջ քաղաքականության մասին չէ խոսքը, այստեղ մենք կարող ենք խոսել հետեւյալի մասին. կլինեն լուրջ ազդակներ, արտաքին ազդակներ աշնանը, որոնք կազդեն Հայաստանում քաղաքականության մեջ գտնվող սուբյեկտների վարքագծի վրա։ Սա հարց է, որի պատասխանը մի կողմից բավական հեշտ է տալ, մի կողմից դժվար։ Հեշտ է այն իմաստով, որ կա այդպիսի հավանականություն, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպիսի դինամիկ աշխարհում ենք ապրում եւ ինչպիսի էական աշխարհակաղակական վերափոխումներ են տեղի ունենում։ Մի կողմից բարդ է այն իմաստով, որ այստեղ բացի մարտահրավերներից, իհարկե Հայաստանի համար կան նաեւ էական հնարավորություններ։ Ես ավելին կարծում եմ, որ հնարավորությունները Հայաստանի համար առնվազն պակաս չեն, եւ դա նշանակում է, որ քաղաքական պայքարի տեսանկյունից Հայաստանում իշխանությունը կարող է գտնվել շահեկան վիճակում, այն իմաստով, որ այդպես էլ չունենա որևէ լուրջ խնդիր ընդդիմադիր դաշտում, եթե կարողանա համարժեք գնահատել արտաքին
իրողությունները եւ վարել դրանց համարժեք քաղաքականություն։ Օրինակ, ինչպես մենք տեսանք Տավուշյան իրողություններում, որտեղ այստեղ միայն ռազմական գործողություններ չէին, այստեղ ռազմաքաղաքական վարքագիծ էր, որ դրսեւորեց Հայաստանը, եւ մենք տեսանք, որ այդ համարժեք վարքագիծը թե ստեղծեց ռեգիոնալ նոր իրավիճակ, էապես փոխեց Հայաստան, Ադրբեջան, Արցախ այս երանգյունում հարցերի եւ ուժերի հարաբերակցությունը հոգուտ հայկական կողմի, ես նկատի ունեմ Հայաստան եւ Արցախ, բավական պատասխանատու իրողությունների առաջ դրեց Ռուսաստանին, միաժամանակ Թուրքիա, Ադրբեջան բավական հետաքրքիր իրավիճակ ստեղծեց, եւ այս առումով ներքին դաշտում այդ հանգամանքը դրա դեմ պարզապես անզոր էր որևէ ընդդիմություն եւ ընդդիմախոսություն։ Ես նկատի ունեմ, որ այս միջավայրում, այս դասավորությամբ եւ այսպիսի համարժեքության պայմաններում, հաշվի առնելով, որ Հայաստանում իսկապես քաղաքական իմաստով լուրջ ուժեր չկան, դեռևս կոնե չկան, իշխանությունը կարող է հայտնվել նաեւ աշնանը ավելի շահեկան վիճակում, քան այժմ, այնպես որ այստեղ ամեն ինչ շատ ավելի հարաբերական է։ Պարոն Բադելյան, Հայաստանի եւ մի բան, եթե թույլ տաք, եւ առանցքային նշանակություն ունի իհարկե այն, թե կառավարությունը որքան արդյունավետ կաշխատի հասարակության հետ, որովհետեւ գլխավոր ուժը եւ գեներատորը գլխավոր, դա իհարկե հանրային լեգիտիմությունն ու վստահությունն է։ Պարոն Բադալյան, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի հայտնի ասուլիսից հետո ապրիլյանի թեման կրկին թեժացել է եւ կրկին օղերը հանձնելու հարցն է առաջ եկել։ Նա հերքում է, որ երբևէ որևէ կերպ բանակցել է կամ պատրաստ է եղել հողեր հանձնելու, եւ նրան գալիս է հերքելու արդեն Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Սամվել Բաբայանը վստահեցնում է, որ իր ձեռքի տակ կան փաստաթղթեր, որոնք ապացուցում են, որ Սերժ Սարգսյանը բանակցել է սկզբում 5 շրջան հանձնելու, հետո 2 շրջան հանձնելու, հետո Միջանցք, որի այդ փաստաթղթերի մեջ հստակ չէ Արցախի կարգավիճակի հարցը։ Խնդիրը այս հարցը, իհարկե, դու Անդրանիկ Քոչարյանն է անդրադառնում այս թեմային, խնդիրը իր խորքում ինչ է պարունակում, սա ինչ բանավեճ է, որը կրկին թեժացել է ու ուր է տանում թելը։ Նախ Սերժ Սարգսյանի մասով, Սարգսյանն ինքը ապրիլյան պատերազմից հետո Bloomberg գործակալությանը եւ նաեւ հետո որոշակի հետո Կիսիլևին տված հարցազրույցում ինքը խոստովանեց, թե ինչի շուրջ է բանակցել այդ Կազանյան պլանը, եւ այդ խոստովանության մեջ պարզ երևում էր, որ առանց կարգավիճակի հարցը ստակեցնելու ինքը համենայն դեպս նշում էր, որ պատրաստ են եղել ստորագրել շրջանների վերադարձ ենթադրում։ Այսօր հերքում է ինչու՞ Սերժ Սարգսյանն է հերքում։ Գիտեք, այստեղ խնդիրը հետևյալն է։ Սարգսյանը փորձում է ներկայացնել այն, որ այդ բանակցությունները եղել են դիվանագիտական մարտավարություն, եւ համաձայնելով այդպիսի բովանդակության, հայկական կողմը ամենևին էլ պատրաստ չի եղել իրագործել այդ բովանդակությունը եւ փորձել է այսպես դիվանագիտական հմտությամբ պարզապես բանակցային գործընթաց առաջ տանել։ Սա որոշակիորեն կարող է լինել հասկանալի որպես մարտավարություն, բայց անընդունելի, ինչու, որովհետև մենք տեսել ենք, որ հենց այս մարտավարությունն է, որ կիրառվել է քառորդ դար ամբողջ գործընթացը, եւ հայկական կողմի համար ստեղծել մի իրավիճակ, որը բերել է ապրիլյան ագրեսիայի, ադրբեջանական ագրեսիայի հասունացման, որը իհարկե չվայելեց համընդհանուր աջակցություն։ Այդ ագրեսիան մեծ հաշվով ուներ երկու առանցքային դերակատարի աջակցություն՝ Թուրքիան եւ Ռուսաստանը, բայց նաեւ չբերեց նրան, որ Ադրբեջանը միարժեքորեն եւ աներկբա դատապարտման ենթարկվեց միջազգային հանրության մակարդակում։ Այսինքն այս մարտավարությունը ինքնին ծուղակային եւ փակուղային մարտավարություն է հայկական կողմի համար, որտեվ մտածել, թե մենք կասենք լավ պատրաստ ենք ամեն ինչին, որտեվ Ադրբեջանը միևնույնն է համաձայն չի լինի, կամ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը չեն գա համաձայնության, եւ այլն, այս մարտավարությունը կարծում եմ բավական սահմանափակ է։ Եվ մենք հիմա տեսնում ենք դրա, մենք ապրիլին 2016-ի տեսանք դրա հետևանքը։ Սարգսյանը բացահայտեց այդ բանակցային բովանդակությունը ապրիլյան պատերազմից հետո, կարծում եմ նրա համար, որ այդպիսով մեծ հաշվով ստեղծեց մի իրավիճակ, երբ Հայաստանին եւ հանրությանը ստացվեց հնարավորություն հրաժարվել դուրս գալ այս բանակցությունից, այսինքն այդ տրամաբանությունից բանակցության, եւ հատկանշական է, որ դրան զուգահեռ ներդրվեց Վիեննայի օրակարգը։ Դա հրադադարի մեխանիզմների հաստատման օրակարգն էր, որը դեֆակտո ճանաչում էր ստատուս քվոն, եւ Բաքուն հենց բացահայտ այդ մասին էր ասում էր, որ սա դեֆակտո ստատուս քվոն ճանաչելու մեխանիզմ է, եւ մենք դրա համար դեմ ենք դրան։ Եվ Վիեննայի օրակարգը չեզոքացվեց, Բաքուն կարողացավ չեզոքացնել հենց Ռուսաստանի օժանդակությամբ, օգտագործելով նաեւ Հայաստանի իշխանության, քաղաքական իշխանության ոչ լեգիտիմությունը։
Եվ սա է խնդիրը, մեծ հաշվով այն խնդիրը, որ կա ապրելյան պատերազմի շրջանում, եւ ըստ այդը մեզտեղ գլխավոր խնդիրն այն է, թե Հայաստանը ինչպես է կարողանում գնահատել մարտահրավերները ռազմաքաղաքական լայն իմաստով Ռուսաստանի դերը առաջին հերթին որպես մեր դաշնակից, ըստ այդմ պետք է լինի պատասխանատու դաշնակից, ոչ թե մեզ իբրև դաշնակից, բայց Ադրբեջանին ըստ էության պատերազմի հովանավոր, եւ նաեւ մեր հարաբերությունները Թուրքիայի հետ, ռուս-թուրքական հարաբերությունը, մեր գնահատականը եւ մեր շեշտադրումները, այստեղ իսկապես խնդիրը բավական լայն է, բայց մենք Հայաստանում քննարկում ենք ինչ-որ շատ նեղ շրջանակում փորձենք անում ընդհանրը դարձնել ներքաղաքական հարաբերությունների պարզաբանման հարթակի։ Ես կարծում եմ, սա խիստ անհամարժեք իրողություն է եւ բոլորովին չի համապատասխանում այն խնդիրներին, որ առաջիկայում լինելու են Հայաստանի առաջ։ Իսկ Սամվել Բաբայանի հայտարարությունը ինչպես դիտարկենք։ Ես կարծում եմ, Սամվել Բաբայանի հայտարարությունը պայմանավորված է Սերժ Սարգսյանի հանդեպ նրա քաղաքական վերաբերմունքով։ Մենք գիտենք, որ այսինքն զուտ քաղաքական հայտարարություն կարել է դա դիտարկել։ Գիտեք, հնարավոր է, որ Սամվել Բաբայանը իրավացի է վիճակագրական իմաստով, այսինքն մենք այո ունեցել ենք այսքան դիրքի կորուստ։ Եվ այս ամենը պետք է քննվի, անշուշտ պետք է քննվի։ Ընդհանրապես պետք է մանրակրկիտ դիտարկվի ապրիլյան պատերազմը բոլոր առումներով։ Ամբողջ հարցն այն է, թե մենք հանրայինորեն ինչպես պետք է դասավորենք առաջնահերթությունները եւ համեմատենք մեր առաջ եղած մարտահրավերների հետ։ Ըստ այդմ հասկանանք, թե այդ պատերազմի ո՞ր ասպեկտն ու շրջանակն ենք մենք դարձնում համահայկական, հայկական, ներհայկական, հայաստանյան քաղաքական քննարկումների առարկա, որտեղ մենք կարող ենք նստել եւ վիճել ամիսներով, տարիներով, տասնամյակներով միմյանց հետ, թե քանի դիրքի կորուստ է եղել։ Բայց բաց թողնենք քաղաքական process-ները, որոնք մեր շուրջ հասունանան եւ եւս մեկ անգամ մեզ բերեն պատերազմի իրողության առաջ։ Իսկ մեր խնդիրը պետք է լինի կանխարգելել պատերազմը։ Այս իմաստով, եթե մենք ապրիլյան պատերազմը քննարկում ենք որպես ակնարկ նաեւ Ռուսաստանին, որ մենք կարող ենք որպես պետություն, որպես քաղաքական ուժեր, իշխանության անդիմության կարգավիճակով շատ հստակ եւ առարկայորեն գալ ու հասնել այդ պատերազմի խորքային պատճառներին եւ քաղաքական պատճառներին ընդհուպ Ռուսաստանի պատասխանատվությանը, ապա մենք դրանով իսկապես կարող ենք կանխարգելել ապագա պատերազմ։ Եթե ոչ, եթե մենք մեր միջև ներսում ենք իրար հետ հարաբերություններ եւ հաշիվներ մաքրելու, ապա այստեղ մենք կարող ենք բաց թողնել արտաքին իսկապես լուրջ մարտահրավերներ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն էր, այսքանը կհանդիպենք։